Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, կալայի եթերում կարևորի մասինն է եւ տաղավարում այսօր մեր հյուրն է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը։ Բարև ձեզ, պարոն Մելքոնյան։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Այսպես օրերի տարբերությամբ հանդիպումներ են տեղ ունենում, մեր տարածաշրջանը երում է։ Զուգահեռաբար այսպես ակտիվանում են խաղաղության պայմանագրի շուրջ խոսակցությունները, օնլայն տիրույթում է ասացին։ Ինչ է կատարվում առհասարակ տարածաշրջանում, ինչպես կբնութագրեք այն խմորումները, այսպես որ տեղի են ունենում մեր շուրջը ու մեզ հետ կապված։ Նախ ուզում եմ ասել, որ ոչ միայն տարածաշրջանում, այլև աշխարհում մենք հիմա ապրում ենք հերթական աշխարհակարգի փոփոխություն, այսինքն հին աշխարհը եւ իր օրենքները մի մասը այլևս չկան եւ ձևավորվում է նորը։ Այդ ձևավորման փուլերը միշտ ուղեկցում են բարդ պրոցեսներով, պատերազմներով, հակամարտություններով, եւ այնպես է ստացվել, որ աշխարհի շատ շահեր տարեր շարունակ բախվել են, խաչվել են հենց արևելքում, այսինքն մեր տարածաշրջանում, եւ այնինչ հիմա այստեղ տեղի ունենում, դա ոչ միայն մեր տարածաշրջանային խնդիրներն են, այսինքն ոչ միայն Հայաստանի, Իրանի, Թուրքիայի կամ Վրաստանի խնդիրներն են, այլ բառից բուն իմաստով այստեղ համաշխարհային խնդիրներ են իրար բախվել, որտեղ բնականաբար իրենց մասնակցությունը ուղիղ կամ անուղղակի ունեն գերտերությունները եւ ԱՄՆ-ն, եւ Ռուսաստանը, եւ Չինաստանը, եւ այս ամենի, այսպես ասած, կոնկրետ դրսևորումները տեղ են ունենում լոկալ կոնֆլիկտների թարմացմամբ, նոր կոնֆլիկտների ձևավորմամբ, եւ դրա ամբողջ բեռը իր վրա է կրում մարդկությունը, տվյալ պարագայում այս տարածաշրջանի ժողովուրդները, եւ մենք էլ ցավոք սրտի այս նոր փուլի էսկալացիայի, նոր փուլի, եթե կարելի ասել, առաջին այդ հարվածը ստացանք 44 օրյա պատերազմի տեսքով։ Այսինքն 44 օրյա պատերազմը, այսպես կարող ենք ասել, դա նոր համաշխարային մի բախման, մի պրոցեսի սկիզբ էր, ինչպես լինում են չեմ առաջին համաշխարհային պատերազմը սկսվել է ինչ-որ մի դրվագից, ինչ-որ մի վայրում, այնպես էլ երրորդ համաշխարհային պատերազմը, պայմանական ասած, սկսվեց Հարավային Կովկասի այս թեժացում։ Ինչ վերաբերում է ձեր հարցի մյուս բաղադրիչին, ինչ է կատարվում, այսպիսի իրավիճակներում շատ հստակ է, կա կարելի ասել նույնիսկ գրված օրենք, որ տեղի ունենում արագ վերադասավորումներ եւ վերաբաշխումներ, այսինքն նաեւ քարտեզների փոփոխություն, եւ այն պետություններն ու ժողովրդները, որ այս բարդ իրավիճակում կողմնորոշվում են կամ իզորեն լինում, իշահ իրենց փոխել քարտեզը եւ այլն, նրանք փաստորեն սկսում են դրական կետից, շահեկան կետից։ Այս պարագայում հիմա մենք տեսնում ենք, որ այս տարածաշրջանում բառից բուն իմաստով տեղի են ունենում քարտեզների, սահմանների փոփոխություն, ընդ որում առանց որևէ նախկին օրենք հաշվի առնելու։ Դեմարկացիա, դելիմիտացիա, նախկինում էսպես էր քարտեզը, այնպես էր սահման եւ այլն։ Մենք տեսնում ենք, որ հիմա Շնամին հասել է ջերմուկից մի քիչ այն կողմ, եւ ամբողջ աշխարհի կոչերը հեռանալ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից ըստ էության անարդյունք է, որովհետեւ հարցականի տակ է դրված անգամ Հայաստանի սուվերեն տարածք, այսպես ասած, ընկալումը այդ թշնամու կողմից։ Եվ վերջինը ձեր հարցի հետ կապված խաղաղության պայմանագիր, օնլայն դիվանագիտություն եւ այլն, գիտեք, կարող ենք մենք էլ հիմա իրար հետ շատ հետարքիր անուններ գտնել, փորձել, հա, այսպես ստեղծագործել եւ այլն, բայց դրանից հարցի էությունը չի փոխվում։ Հայաստանը նախ դա խաղաղության պայմանագիր չէ, ես այդ համոզմանն է, որովհետև խաղաղությունը այն էլ փոխադարձ հարգանքի վրա եւ փոխադարձ ճայերի հաշվարկով հիմա հնարավոր չէ, որովհետև Հայաստանը չունի դիմադրելու ռեսուրս, այսինքն չունի իր շահը, իր իրավունքը պաշտպանելու որևէ ռեսուրս, եւ Հայաստանին շարունակում է ներկայացնել պարտված իշխանությունը, որը մեծագույն հարված է հասցնում մեր բոլորի շահերին, այդ թվում եւ այդ իշխանության ընդրած մարդկանց շահերին, որոնք, չգիտեմ, դա գիտակցում են թե ոչ, բայց այնուամենայնիվ հարված է հասցնում։ Եվ այդ օնլայն դիվանագիտություն կոչվածը
Գիտեք, մի թեզ կա, կարծիք կա, որը ես կիսում եմ, որ online դիվանագիտությունը այն պարագայում է լինում, երբ որ գլոբալ խնդիրները արդեն հստակեցված են եւ online այսինքն միջոցով թեթև շտկումներ, ինչ որ ձևակերպումներ եւ այլն։ Ես պես չեմ կարծում, որ մենք հասել ենք այդ վիճակին։ Ես իմ կարճ ձևակերպումը տանեմ Հայաստանի այս պարտությունը ցավոք սրտի 44-օրյա պատերազմի շարունակվում է դիվանագիտական ասպարեզում, քաղաքական ասպարեզում եւ մենք դա բոլորս տեսնում ենք։ Մի մասըս դա բարձրաձայնում ենք, մի մասը չենք ուզում բարձրաձայնել, բայց մենք բոլորս տեսնում ենք, մենք տեսնում ենք, որ Լաչինի միջանցքը, որ մեզ համար ազատ երթևեկելի տարածք էր տասնամյակներով, հիմա ամբողջ աշխարհը չի կարողանում կամ չի ուզում բացել եւ նմանատիպ այլ ուրեմն խնդիրներ։ Ես բարդ իրավիճակից խոսեցիք, որպես շահնակություն հարցտամ, հետո կանդրադառնանք նաև խաղաղության պայմանագրին, այսպիսի իրավիճակում, երբ այո իսկապես երում է տարածաշրջանը, Հայաստանը զբաղված է անվտանգության հովանոցը փոխելով, կարող ենք այսպիսի գնահատական տալ, թե ոչ, թե չափազանցություն է այդպես ասել, որ այդ գործով է զբաղված ու եթե իսկապես դա այդպես է, եթե իսկապես ինքը փոխում է այսպես ասած հովանոցը, սա ինչ ռիսկեր է պարունակում մեզ համար։ Այսինքն ձեր հարցը 3 մասի բաժանեմ, 3 մասով պատասխանեմ։ Այն, որ Հայաստանում առաջինը տեղի է ունենում որոշակի փոփոխություններ, դա ակնհայտ է։ Այն, որ երբեք հայ-ռուսական հարաբերությունները այսքան վատ չեն եղել, դա ակնհայտ է։ Այն, որ երբեք Հայաստանի ու Ռուսաստանի պաշտոնյաները բացահայտ իրար այսպիսի, այսպես ձևակերպումներով չեն դիմել, վիրահարանքի հասնող երբեմն, դա էլ է ակնհայտ։ Միգուցե նախկինում ոչ բացահայտ կուլիսային քննարկումներում ավելի կոշտ են իրար հետ խոսացել, բայց պաշտոնական հայտարարությունների մակարդակով այսպիսի բան երբեք չի եղել, այսինքն սա խոսում է Հայաստանի գոնե քաղաքական ինչ-որ վեկտորի փոփոխության նախանշանների մասին, կամ գոնե իշխանության մի հատվածում կամ իշխանավորների մի շրջանում այլ պատկերացումների ամրագրման մասին։ Երկրորդը, անվտանգության հովանոց, եթե դա իրոք անվտանգության հովանոց է, այլ ոչ թե հովանոցի իմիտացիա, ապա դա պետք է երևա եւ իր պատուգները տա։ Հովանոցն ինչ է, ինքը պաշտպանում է քեզ ինչ որ բաներից։ Հիմա մենք տեսնում ենք այդ լուրջ հովանոցը, մենք տեսնում ենք, որ ինչը կարող է զսպել որևէ միջազգային գրված ու չգրված օրենք չհարգող Թուրքիային ու Ադրբեջանին, որը էլի եմ ուզում կրկնել, գտնվում է Հայաստանի սուվերեն տարածքում իր ռազմական ուժը, ինչը կարող է նրան ստիպել, արդյոք ֆրանսիացի մի քանի ժանդարմները, արդյոք եվրոպացի մի քանի դիտորդները, եւ արդյոք նույն այդ հովանոցը փրկել է Կիպրոսում թուրքական օկուպացիայից, որը մոտ 50 տարի է շարունակվում է, եւ որևէ հովանոց աշխարհի, որևէ մաքի բանաձև դրան, այսպես ասած, լուծում չի տվել։ Եվ երրորդը, եթե այսպես նկարագրողական ասեմ, երբ որ դու հովանոց ես փոխում հորդ անձրևի ժամանակ, իսկ հիմա հորդ անձրև է աշխարհում, հա, քաղաքական պատերազմներ են եւ այլ, դու եթե հովանոցը փոխում ես, ամեն դեպքում մի պահ մնում ես առանց հովանոց այդ փոխելու ընթացքում, եւ հարց է, թե ինչքան կթրջվես եւ արդյոք դրանից հետո քեզ հետ ինչեր կլինեն։ Հիմա Հայաստանը, եթե նույնիսկ փոխում ես այս բարդ իրավիճակում, երբ մենք տեսնում ենք Ռուսաստանի պատերազմը ոչ միայն Ուկրաինայի, այլև տարբեր երկրներից արևմուտքի հետ, այս արագ ընթացող պրոցեսների ժամանակ հովանոց փոխել, այն էլ նման տարածաշրջանում, այն էլ նման ռեսուրսներով պետության պարագայում, մի քիչ չեմ կարծում, որ շատ ճիշտ հաշվարկված է, որովհետև այդ հորդ անձրևը, որ հիմա աշխարհում տեղի է ունենում, կարող է ուղղակի մեզ որպես պետականություն թրջել մինչև վերջ։ Այս ոգևորությունը, որը կա արևմտամետ շրջանակների շրջանում, որ կգան, կփոխարինեն, անգամ այնքան համարձակ, որ ԵՄ դիտորդները կարող են հապկինել, փոխարինել, հաճախ արդեն վերջին շրջանում լսում ենք բազան հեռացնելու մասին, սրանք ինչով է պայմանավորվում։ Գիտեք, ես ցավով եմ ուզում արձանագրեմ երկու բան, որ հայ ժողովուրդը եւ տարբեր քաղաքական գործիչներ տարբեր շրջաններում հավատացել են նրան, որին
շատ դժվար է հավատալ, այսինքն սա միգուցե մենք կարող ենք անվանել սևրի բարդույթ, երբ որ մենք հավատում ենք, որ սևրով, ասենք կարսը, երզրումը կամ այլ տարածքները տալու են մեզ առանց որևէ խնդրի։ Եվ հիմա այդ նույն բարդույթը շարունակում է 21-րդ դարում մեր մեջ իշխել, որ մենք հավատում ենք, մենք ասելը որոշակի շրջանակներ ձեր ասած, որ հնարավոր է այդ մեթոդներով ինչ-որ բաներ փոխել։ Որոշակի մի շրջանակ իշխանությունների հետ միասին, որովհետև այդ գիծը լայնորեն առաջ է տալու իշխանությունները։ Իհարկե, այս իշխանությունների հետ կամ որոշակի հայտնի շրջանակներ, որոնք նշում են, որ գիտեք, եթե արևմուտքի կողմ թեքվենք, շատ լավ կլինի, բայց մեթոդները չեն նշում եւ այսպես ասած երաշխիքները չեն նշում։ Եվ երկրորդը, գիտեք, հապկի փոխելու, բազայի հետ փոխելու այնքան առաջ է գնում երևակայությունը, որ մարդիկ կան անգամ խոսում են իմ ու ձեր հայրենի Գյումրիի, ասենք բազաների, բազայում ռուսական զորքի փոխարեն ֆրանսիական կամ չեմ անգլիական զորքի տեղակայման մասին այնքան ռեալ, ինչպես հիմա մենք երկուսով խոսում ենք այս հարցազրույցի շրջանակներում։ Այսինքն հասնել կտրվածության, իրականությունից կտրվածության այն աստիճանի, որ նման մտքեր ասել, լավ, եթե դու քո փոքր շրջանակում ասում ես, լավ, բայց եթե դու դա ասում ես հանրային, եթե ավելի վատ, դու ունես իշխանություն, լծակներ ու այդ գաղափարներն ես առաջտանում, դա մեկ բառով կոչվում է արկածախնդրություն, այսինքն դու այս պետությունը եւ այս ժողովրդին ու այս հասարակության տանում ես արկածախնդրական ճանապարով, որը չի կարող առանց կորուստների լինել։ Ուղղակի անհնար է, որ այս ճանապարը լինի լուսավոր եւ տանի դրական հանգրվանի առանց կորուստների։ Իսկ Հայաստանի պարագայում, մեր ռեսուրսների պարագայում մենք պատրաստ ենք էլի կորուստների, մենք պատրաստ ենք էլի ցնցումների, մեր պետական իմունիտետը պատրաստ է այդ ամենը դիմադրելու, ես կարծում եմ ոչ։ Մենք կհակադարձենք, ասենում է պետք է Թովանոցը, որը կա երբ թշնամին մեր սահմաններում է, սուվերեն մեր երկրի տարածքում է, կասեն է Թովանոցը վաղուց չի արդարացնում, կասեն, որ վաղուց եկել է ժամանակը եւ 44-օրյա պատերազմը ցույց տվեց, որ անվտանգային են համակարգը, որը կառուցվել է սպես կամ հրամցվել է տարիներ շարունակ, ինքը գործունակ չէ։ Սա է այն հիմնական արգումենտը, որը կբերվի նման խոսակցություններին։ Դեկեք այդ արգումենտին մենք էլ այսպես պատասխանենք։ Նախ այդ Հովանոցը նախորդ 30 տարի գործել է։ Մենք շատ լավ գիտենք, որ այդ Հովանոցը գործել է անգամ Թուրքիայի պարագայում, գոնե փաստերը հատկապես վերջերս շատ բացվեցին ամերիկյան, որ Թուրքիան 92 եւ 93 թվականներին ծրագրել է հարձակվել Հայաստանի վրա, բայց այդ Հովանոցը աշխատել է եւ հարձակում տեղի չի ունեցել։ Այսինքն Հովանոցը լավ աշխատել է, հիմա չի լավ աշխատում, պետք է հասկանալ պատճառները, միայն արտաքին են այդ պատճառները, թե նաեւ ներքինը։ Երկրորդ, մենք ինքներս այդ Հովանոցը միայն շահագործողներ ենք, թե այդ Հովանոցը նաև ամրապնդողներ ենք, թե այդ Հովանոցի ծակված հատվածները կարկատողներ ենք, թե այդ Հովանոցի ծրված ձողը ուղողներ ենք, թե մենք ուղղակի պահանջում ենք Հովանոցից, չէ՞ որ մենք էլ պետք է նայենք, թե մենք ինչպես ենք օգտագործում 30 տարի եւ ինչու հիմա չենք կարողանում օգտարձել։ Եվ երրորդը, այս տարածաշրջանում մենք այսօր Հովանոցները մի քիչ պատկերավոր ենք ասում, բայց ոչինչ, այս տարածաշրջանում Հովանոցի շատ խանութներ չկան, այս տարածաշրջանում այլանտրանքային Հովանոցներ չկան, կա իրական վատ Հովանոց կամ ոչ լավ աշխատող Հովանոց եւ կա Հովանոցի նկար, որը մենք հանել ենք ինտերնետից, տպել ենք եւ ասում ենք այս վատ աշխատող, բայց իրական Հովանոցի եկեք հանենք, այս գեղեցիկ Հովանոցի նկարը եկեք բերենք, եթե կա ռեալ այդպիսի այլընտրանք այս տարածաշրջանում, պետք է դա դրսևորվի կոնկրետ ռեսուրսներով։ Մենք տեսել ենք մեր հարևան Վրաստանի պարագայում, որ հստակ ուղի էր ընտրել, բայց ռուսական զորք համարը հասնում էր Թբիլիսի, ԱՄՆ նախագահ, Ֆրանսիայի նախագահ միայն կարողանում են կոշտ հայտարարություններ անել եւ այն լավ վերջում կանգնեցրեցին պատերազմը։ Հա, շատ լավ, բայց Վրաստանը կորցրեց վերջնականապես Աբխազիան եւ Օսեթիան։ Այսինքն մենք ունենք այդ Հովանոցի հաջող պատմություններ, որ մենք էլ ուզում ենք մտնենք այդ Հովանոցի տակ, եւ ամենակարևորը, որ մոռանում ենք, այդ արևմտյան Հովանոցի ամենակարևոր շահառուն Թուրքիան է։ Եվ այդ
հովանոցի, այդ թուրք արևմտյան հովանոցի տակ Հայաստանի շահերը պետք է գերակայեն Ադրբեջանի շահերին, թե մենք այդ հովանոցի տակ մտնում ենք առանց Արցախի Ադրբեջանի շահերն էլ գերակա այսպես ընդունելով։ Մեկ անգամ չէ, որ ասել եք, որ Սուրբ տեղը այո դատարկ չի մնալու, ռուսական տեղը լցնելու է Թուրքիան կամ թուրք-ադրբեջանական տանդեմը, բայց նաև հակադարձում եմ, որ ինչու եք անմիջապես օրինակ վերում Թուրքիայի օրինակը, կարող է լինել նաև այլ երկրներ, որոնք հետաքրքրված կլինեն տարածաշրջանով, սա միֆական ինչ-որ բան է։ Ես կարծում եմ, որ միֆական է և կարող եմ լսել, թե այսպես ասած, հակադարձումներ կան, օրինակ բերենք, ինչու ենք ասում Թուրքիա, շատ պարս, արևմուտք ասելով ռազմաքաղաքական բլոկը պատկերացնում ենք ՆԱՏՕ-ն, ՆԱՏՕ-ի արևելյան, այսպես ասած, դերակատարը և խոշոր տերությունը Թուրքիան է, եթե ՆԱՏՕ-ն ինչ-որ գործողություն ունի արևելյան հատվածում անելու, Թուրքիան դրա առաջամարտիկն է, այսինքն դրան ոչ թե ասում ենք հենց այնպես, որ գիտեք հեսա թուրքերը գալու են եւ այլն, այլ շատ հստակ ենք ասում, որ այս սահմանը ի վերջո հայ-թուրքական սահմանը նաև ՆԱՏՕ-ի եւ ոչ ՆԱՏՕ-ի սահմանն է, չէ՞, այդ սահմանից անդին Թուրքիան է, այդ սահմանից անդին նաև ՆԱՏՕ-ն է, հետեւաբար այդ կոնտեքստում ենք մենք ասում, որ ռուսների այլընտրանքը կարող են լինել թուրքերը մեկ, իսկ այն զուտ իրավակը։ Երկրորդ, այս տարածաշրջանում Թուրքիան մեծ պետություն է և ձգտում է ավելի հզորացնել իր ներկայությունը դառնալով գերտերություն։ Հարավային Կովկասի տարածաշրջանում մյուսը Իրանը թողնելու են այս երկու գերտերությունները, որպեսզի երրորդ, ասենք Լյուքսեմբուրգը գա Հարավային Կովկաս, ոչ։ Մյուս երրորդ դրվագը, որ մեզ հակադարձողները կարող են ասել, ինչու եք այդպես ասում, ուրիշները կարող են շահագրգռված լինել, շատ լավ, ուր են այդ ուրիշները, ուր է ֆրանսիական բանակը, երբևէ նույն այս 44 օրյա ժամանակ Ֆրանսիան մեզ որևէ զենք տվել է, հիմա մեզ բացի բանավոր հայտարարություններից Ֆրանսիան ինչ-որ կոնկրետ քայլ անում է, Ֆրանսիան ասում եմ որպես ամենահայամետ պետություն, հա, արևմտյան բլոկից, նույն ԱՄՆ-ի համար, եկեք սառը հաշվարկով նայենք, մենք ենք կարևոր, թե Ադրբեջանը, Հայաստանն է կարևոր, թե նավթարատ, գազարատ Ադրբեջանը։ Պարոն Մելքոնյան, եթե այդ հարցը այսօր տանք Ռուսաստանին, կրկին Հայաստանը չի լինի պատասխանը, այսինքն եթե Ռուսաստանի համար այսօր Ադրբեջանն է կարևոր, թե Թուրքիա, հավանաբար երկուսն էլ եւ երրորդը միայն Հայաստանը, հետեւաբար ուշ գնալ, ում հետ խոսել, ու նույնը արևմուտքի պարագայում, արևմուտքի համար էլ կարևոր են ավելի Թուրքիան, Ադրբեջանը եւ հետո միայն Հայաստանը։ Գիտեք ինչ, Հայաստանը այնպես չի եղել, որ ունեցել է նավթի հանքեր կարևոր եղել եւ հիմա նավթը մեր վերջացել է, դարձել ենք անկարևոր։ Միշտ էլ մոտավորապես տա, այսպես ասած, բանաձևերը, բաժանումները այնպես եղել, բայց Հայաստանը այդ քաղաքականության մեջ փորձել է ներկայացնել իր յուրահատկությունը, իր, այսպես ասած, քաղաքական գրավչությունը եւ դրա շնորհիվ կարողացել է հավասարակշռել։ Հիմա մենք Ռուսաստանի համար, այո, զուտ սառը հաշվարկով, տնտեսական եւ այլն, բնականաբար Թուրքիան, Ադրբեջանը կարևոր են, բայց այստեղ կա մի բայց, Հայաստանը Ռուսաստանի համար նաեւ ոչ միայն, այսպես, դաշնակից, կենացային, ինչ-որ սենտիմենտալ հայտարարություն, նաեւ մի երկիր է, որտեղ իր ռազմական ներկայությունը կա, այս սրանով արդեն Հայաստանի որոշակի կարևորությունը այնուամենայնիվ ապացուցում է, որ ունի։ Երկրորդը, Իրանի համար Հայաստանի այսօրվա սահմանների անձեռնմխելությունը ունի կարևորություն, գրավչություն, այսինքն Հայաստան այնպես չի, որ մեր դիվանագիտական քսակը լրիվ դատարկ է եւ մենք ոչինչ չունենք առաջարկել, ոչինչ չունենք բանակցելու, ուղղակի մեզ ներկայացնողներն են ոչ հմուտ այդ ոլորտից եւ այդ պարտվողական գաղափարները նաև տարածում են հասարակության մեջ, որ մենք ոչ մեկին պետ չենք, եկեք ուղղակի մտնենք մեկի հովանու տակ և զբաղվենք կինո փառատոններով, զբաղվենք ոչ վտանգավոր թեմաներով, չխոսենք Արցախից, չխոսենք ցեղասպանությունից, Թուրքիայից, մեր համար հանգիստ ապրենք, վայելենք, անցնենք առաջ։ Դա այդպես չէ, արևելքում էլի ես ասել եմ, արևելքում այն
պետությունները ու ժողովուրդները, որոնք իրենց դնում են հանգիստ ռեժիմի մեջ, այսինքն չեն պայքարում, չեն դիմադրում եւ այլն, նրանք կամ դուրս են գալիս պատմության թատերաբեմից, կամ վերանում են։ Ասորեստանը այս տարածաշրջանում չէր մեծ պետություն, հիմա ուր է Ասորեստանը եւ որտեղ է ասորական ներկայությունը, ամենևի նկատի ունենալով մեր քաղաքացի, մեր բարեկամ ասորիների։ Բայց եւ այդպես այլ ժողովուրդներ կարող ենք թվարկել, որոնք պատմության թատերաբեմից որպես պետականություն դուրս ենք եկել։ Հիմա եթե մենք ուզում ենք գնալ այն ճանապարհը, որ Հայաստան տարածքում ապրենք, բայց ոչ թե Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, այլ որպես հայեր, որոնք, չգիտեմ, լավ գինու փառատոն են կազմակերպում, կներեք, մենք ես այդ ճանապարհը կոնկրետ չեմ ընտրում եւ հնարավորություն այս բարթագույն իրավիճակում անգամ հնարավորություններ ես կարծում եմ կա։ Եվ այն հարցը, ի վերջո, ուր է ֆրանսիական ներկայությունը, որտեղ է ֆրանսիական բազան այստեղ, մեծ բրիտանական, լավ, Վրաստանում այդքան թողոբոհից հետո մենք հիմա տեսնում ենք հուշկու ֆրանսիական ներկայություն կամ ամերիկյան ներկայություն չենք տեսնում, այսինքն եթե այնտեղ չկա, այդ ինչպես են համոզում այս ժողովրդին, որ ահա ռուսական բազան Գյումրիից գնալու է եւ մեկ ժամ հետո ամերիկյան բազան այնտեղ կամ ֆրանսիական հայտնվելու է եւ մենք միանգամից մտնելու ենք եվրոպական հովանոցի տակ։ Հովանոցներ պիտի նայեք այս տարածքում ինչ հովանոցներ կան։ Չկա այդ իրենց ասածը։ Թվում է սա չափազանց պարզ բան ենք ասում։ Ամեն ինչ պարզ, ամեն ինչ տեսանելի այս պարագայում, այս հաշվարկները չեն տեսնում գործող իշխանությունները, այսինքն հավատում են խոստումներին, խայց են կուլ տվել, ծրագիր են իրականացնում, ինչ է տեղ ունենում, այսինքն հավատալ, որ այո, ռուսական բազան Գյումրիից դուրս եկավ, ամերիկյանն է գալուս, սա չափազանց միամտություն է այս պահին։ Հետևաբար ինչ են կանում։ Նախ վերջից սկսենք, ի վերջո մենք պատմական փորձառություն էլ ունենք նույն 1920 թվականին, երբ թուրքական զորքը ներխուժեց Գյումրի, Գյումրիում ռուսական բազա չկար եւ ուրիշ պաշտպանող հանգամանք էլ չկար, եւ մտավ Գյումրի եւ ավիրեց Ալեքսանդրապոլի նահանգը, ցեղասպանություն արեց եւ այլն եւ մյուսը, մենք արդեն այս հանրապետությունում հայ-ռուսական հարաբերությունները դաշնակցային, ինչի հիման վրա են կամ ինչու են ստեղծվել, վտանգին ընդհանրապես այսինքն եղել է սպառնալիք, հետո եղել է բազա, ոչ թե եղել է բազա, հետո եղել է սպառնալիք, այսինքն սա մեր անվտանգության ունեցած մեխանիզմն է, որը ձևավորել է այս պետությունը։ Ինչ վերաբերում է մյուս հարցին, այս իշխանությունները չեն տեսնում ծրագիրը, կամ հավատում են իսկապես, որ օրինակ ժանդարմները կարող են փոխարինել խաղապահին։ Տեսեք, այս իշխանության պարագայում որևէ փաստերի կամ իրողությունների կամ գիտականության վրա հենվելով վերելություն անելը շատ անշնորհակալ գործ է, որովհետև ձեր ասած բոլորն են, բոլոր վարկածներն են կարող են իրական լինել, որովհետև մի մասը չունի հմտություն եւ զբաղվում է ինքնախաբերությամբ, ինչ որ լուրջ փողկապներով խոսում են լուրջ դեմքով, որ գիտեք, հիմա Ռուսաստանը այսպես չի անում, ահա կգա արևմուտքը, այսպես կան, այսինքն մի մասը խապված է կամ հմուտ չէ, չի պատկերացնում, բայց ես այն համոզման չեմ, որ իշխանության մեջ երևացող ու չերևացող կերպարներ չկան, որոնք ծրագրի մաս են կազմում, որովհետև այդ մարդկանց հետագիծը, որ նայում եք, այդ այսպես ասած մոխրագույն կարդինալների, հա, որոնք կարող է առաջին պոստում չեն, բայց դրության վրա որոշակի ազդեցություն ունեն, նրանց ամբողջ հետագիծը իրենց նախորդ գործունեության, ՀԿ-յական, գրանտային եւ այլն եղել է հենց այս ուղղությամբ, բայց նրանց մղումները, եթե ընդունենք, որ ազնիվ են, ուզում են, որ ավելի լավ Հայաստան լինի, մեխանիզմն է շատ խարխուլ, նրանց ցույց տված ճանապարհը ուղակի գոյություն չունի, այնինչ որ նրանք ասում են, դա գոյություն չունի, վերջնակետը, որ ավելի լավ, ավելի ուժեղ, ավելի դեմոկրատական Հայաստան, այո, բոլորս ենք ուզում, բայց եթե այդտեղ ճանապարհ չկա, այդ ձեր երազանքի ու իրականության մեջ մի անդունդ է, դուք այդ անդունդը ո՞նց եք անցնելու, թե ուզում եք պետությանն էլ ժողովրդի հետ այդ անդունդը նետեք։
Սկզբում խոսեցինք խաղաղության պայմանագրի շուրջ խոսակցություններից, հայկական տարբերակը փոխանցվել է, ադրբեջանական կողմը գոհ չէ, ասում են ճիշտ է կան որոշակի առաջընթաց կա, բայց այնուամենայնիվ այդքան էլ գոհ չէ։ Հետևյալ հարցն եմ ուզում տալ. Ձեր կարծիքով Հայաստանի իշխանությունները արդեն իսկ տվել են իրենց համաձայնությունը, որ պետք է Արցախը լինի Ադրբեջանի կազմում։ Տեսեք, բառացի չեմ կարող ասել, այդպիսի համաձայնություն տվել են թե չէ, բայց եթե մենք տրամաբանենք առկա փաստերի եւ հայտարարությունների հիման վրա, այս իշխանության տարբեր ներկայացուցիչները, այդ թվում եւ Փաշինյանը, ազգային ժողովում հայերեն չէին ասում, որ Ղարաբաղը վաղուց ճանաչվել է Ադրբեջանի մաս։ Այս իշխանության այլ մակարդակի, եթե իհարկե դա մակարդակ է, էլի ներկայացուցիչներ ավելի ահասարսուր հայտարարություններ չեն անում, տարբեր պատգամավորներ չեն ասում, որ Արցախը թողնենք, հանգիստ ապրենք, վաղուց դա թուրքական էր եւ այլն եւ այլ։ Այսինքն հիմա ես որպես սովորական քաղաքացի կարող եմ ենթադրել, որ եթե այդ պատգամավորները նման հայտարարություններ են անում ու դրանից հետո չեն դուրս գալիս այդ ֆրակցիայից եւ այդ ֆրակցիան էլ պաշտոնապես չի հերքում նրանց, կարող եմ ենթադրել, որ դա իրենց համար ընդունելի տեսակետ է։ Կարող եմ ենթադրել, որ նրանք հրապարակային, եթե այդպիսի բաներ խոսում են Հայաստանում, այդպես կարող են նաև իրենց պահել բանակցային սեղանի շուրջ։ Իհարկե կարող եմ ես այդ ամենը ենթադրել եւ դրա հիմքերը ունեմ։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի պահվածքին, տեսեք, ես որպես թուրքագետ եմ ուզում ասել, այս պարագայում, այսպիսի ստեղծված իրավիճակում արևելյան որևէ երկիր, այդ թվում եւ Ադրբեջանն ու Թուրքիան, չեն կարող կանգ առնել ձեռք բերված հաջողությունների վրա, որովհետեւ տեսնում են, որ դիմացի կողմը չի դիմադրում, չի էլ կարող դիմադրել եւ նրանք վերցնելու են զիջումների ամենահնարավորը, այսինքն չգիտեմ, դիցուկ հնարավոր է Երևանում ինչ որ մի ադրբեջանցու տուն վերադարձնել, այն մինչև այդ կետը փորձելու են հասնել, հետևաբար սա անվանել խաղաղություն, սա անվանել բանակցություն եւ այլն, դա սխալ է, սրա անվանումը այլ է, մարդկությունը վաղուց այդ անվանումը տվել է, կոչվում է կապիտուլյացիոն ոչ քաղաքացի, այն որ դու ոչ մի բանի չես կարողանում դիմադրել։ Մենք տեսնում ենք, չէ՞, հիմա բոլորս ենք նկատում, չէ՞, ինչ պահանջ որ կա, նույնիսկ անձերի հետ կապված անմիջապես ի կատար է ածվում, այնպես որ այստեղ խոսել, որ ադրբեջանցիները կարող են մի պահ արգելակել եւ բավարարվել այս ստեղծված իրավիճակում, իհարկե ոչ, եւ ենթադրել, փորձել, երազել, որ Հայաստանի այս պահի իշխանությունները կարող են այնպես իրենց հակադարձել, որ օրինակ Արցախի հարցը հետ գնա պրոցես, այդ էլ այսպես ասած երևակայություն, մենք ուղղակի չոր փաստը ֆիքսենք, էլի Լեռնային Ղարաբաղի նախկինում խոսում էինք կարգավիճակի մասին, տարատեսակ փաստաթղթեր, մադրիդյան կլինի, քիվեստյան կլինի, թե ինչ կլինի, միշտ այդ այլ կարգավիճակի մասին ենք խոսում, հիմա հասել ենք նրան, որ ուրախանում ենք ու Փաշինյանը կառավարության իստում ասում է, Ալիևը ասում է Լեռնային Ղարաբաղ տերմին չկա, տեսեք նոյեմբերի 9-ի փաստաթղթում Լեռնային Ղարաբաղ է գրած, ինքն էլ տակը ստորագրել, այսինքն դրանով ուրախանում ենք, առանցքային հաղթանակեր ներկայացնում, այո, եւ դա ներկայացնում է, այսինքն դա համարվում է մեր ձեռքբերումը, էլի այս խոսել այս պարակային միջոցներից։ Վերջին հարցը, հիմա որ ասում են զիջենք Արցախը, որ փրկենք Հայաստանը, եթե պատկերացնենք տեսականորեն նման մի խոսակցություն տարիներ առաջ, սա ուղղակի անհնար էր պատկերացնել, որ կհնչի նման բան, որ պիտի զիջենք Արցախը, որպեսզի փրկենք Հայաստանը, ու այն ժամանակ այսպիսի պատկերացում կար ամենայն դեպս ինձ մոտ, չգիտեմ, շատ-շատերի մոտ, որ որևէ մեկը, որևէ Հայաստան Հանրապետության որևէ ղեկավար, որը հանկարծ կարող է նման բան մտածել, ինքը չի կարող լինել ղեկավարի պաշտոնում առհասարակ Հայաստանում, գուցե միֆ է եղել այդ ամեն ինչը, ինչու ենք հիմա մենք այսքան հաշտ կոտրվել են, այո, բոլոր տաբուները, այսինքն կարող է նման բան հնչել խորհրդանի ամբիոնից ու բոլորս սա անկալենք, չընկալենք, չհասկանանք գուցե, բայց համենայն դեպս որևէ ըմբոստություն չտեսնենք այս ամեն ինչի դեմ։ Տեսեք, ձեր հարցը այն հարցերից է, որ գիտակից քաղաքացիներին զբաղեցնում է, մտահոգում է ամեն օր 24 ժամ։ Լավ, ինչպես կարող է որևէ հակադարձում չլինել։ Ես հիշում եմ,
երբ որ օրինակ ինչ-որ մի գիտաժողովի ժամանակ տարիներ առաջ մեկը Արևմտյան Հայաստանի փոխարենը ասեց Արևելյան Անատոլիա, այդ մարդուն քիչ էր մնում Մատենադարանի դահլիճում լինչի դատաստանի ենթարկեն։ Հիմա իհարկե ես չեմ կոճանում դատաստանի, բայց հիմա որևիցե հակադարձում չկա, այսինքն միայն կարող է լինել Facebook-յան ինչ-որ գրառում, ջղային սմայլիկ եւ դրանով ամեն ինչ ավարտվել։ Ես չեմ կարող բացատրել, թե ինչու է մեր հասարակությունը մտել ահա այսպիսի ինքնաոչնչացման փուլ։ Ընդ որում հասարակության բոլոր շերտերը բացառությամբ, գիտեք, ես կարծում եմ, դիմադրում են եւ իրենց գործն անում են լրագրողները, լրատվականները, փորձագետները, մագիտնականները, որոնք մի մաս մեկը հարթակ է տրամադրում, մյուսն էլ գնահատական է տալիս, բայց բոլոր մնացած քաղաքական դերակատարներ եւ այլն կարծես այս ամենը չեն կարողանում գեներացնել եւ հակադարձել։ Իսկ ձեր ասած այդ ձևակերպումը, թե նախկինում մտածային, որ մեկը կարող է հող հանձնել եւ այլն, հիշում եք, ավելի կոպիտ բանաձևում ուներ, հող հանձնողին կհանձնեն հողին եւ այլն, բայց մենք տեսանք, որ փաստորեն դրանք միֆեր էին, փաստորեն, եւ հասարակությունը, ես չեմ կարծում, որ անգամ Փաշինյանին ընտրած հասարակությունը կողմէ այս ամենին։ Ես չեմ հավատում, որ 680,000-ն էլ ուզում է, որ Արցախը տան, ուզում է ինքը ստորացված ապրել, ինքը ուզում է արտասահմանում, երբ որ ներկանա, որ հայ է ստորացված, ընկալվի եւ այլն, ես չեմ հավատում դրան, բայց այդ մարդկանց մոտ կարծես միայն ու միայն գերակա է նախկինի թալանը, անարդարությունը եւ այլն, իրենք հասել են դրան, կամ իրենց թվում է, որ հասել են այդ անարդարության պատժին, վերջ իրենք բավարարված են, էլ ռեսուրս չունեն պայքարելու Արցախի հանդեպ։ Թշնամանքը այնքան է, որ մարդիկ պատրաստ են կորցնել Արցախը հանուն միայն նրա, որ չլսեն նախկինների անունները, ու չտեսնեն նրանց։ Ես երկու բանաձև ունեմ. Ատելությունը նախկինների, նրանք ընտրեցին իրենց ատելությունը, ոչ թե Փաշինյանին ընտրեցին, այլ ընտրեցին իրենց ատելությունը նախկինների հանդեպ եւ գերակայություն տվեցին իրենց ներքին կոմֆորտին, որ ոչինչ թող պատժվեն ոմանք, մեր գյուղապետը, չգիտեմ ով եւ այլն, որ մեզ վատություն է արել, Հայաստանի շահը անտեսեցին։ Սա պետական մոտեցում չի, պետական մտածողությամբ քաղաքացիները այդպես չեն մոտենում, ամենևին չարդարացնելով որևէ բացասական բան, որ երբևէ եղել է։ Եվ երկրորդ բանաձևը, օրինակը դրա կա, այն իշխանությունները, որոնք պարտվում են, նրանք հեռանում են հանուն պետության, որովհետև եթե հաջորդ ընտրություններում նրանք մնան, բանաձևը այդպիսին է, իշխանությունը հաղթում է, պետությունը պարտվում է։ Հիմա ԿՊԱ-ական իշխանությունը 2021-ին հաղթեց, Հայաստանի Հանրապետությունը պարտվեց, եւ դրա զուգահեռ ասեմ, Թալյաթ Փաշան, Օսմանյան կայսրության ներքին գործերի նախարար եւ վարչապետ, առաջին համաշխարհային պատերազմում պարտվեցին, հենց օրեր անց հրաժարական տվեց եւ փախավ, որպեսզի Օսմանյան կայսրությունը, Թուրքիա պետությունը կարողանա գոյատևել։ Այսինքն Թալյաթ Փաշան, Նապոլեոնը եւ բազում այլ, Նիկոլայ II-ը, կարամ թվարկել, չունեին այդ գիտակցումը, որ պետք է ասել ապագա կա ու էլի գնային ընտրության ու էլի մնային իշխանության, եւ միայն այս ուժի մոտ այդ նոր քաղաքագիտական միտքը ծագեց, ծնվեց, որ կարելի է պարտվել, հետո մասնակցել, հաղթել ու շարունակել պետությանը վնաստալ։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Այսքանը Գալայի եթերում կարևորի մասին էր տաղավարում այսօր մեր հյուրն էր պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Ռուբեն Մելքոնյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։